Անցած շաբաթ մենք սեկվենավորել էինք շրջան առողջ տամերը եւ 30 նմուշ արված ուրեմն դեպքերից մենք ունենք 25 դելտա շտամի առկայություն եւ 5 բրիտանական շտամի առկայությունը։ Մենք այս հաղորդագրությունը իհարկե հրապարակել ենք եւ ընթացիկ ուրեմն կանոնավոր կերպով կշարունակենք այս սեկվենավորման աշխատանքները, ուստի եւս մեկ անգամ հորդորում եմ շատ ավելի զգոն լինել, որով հետև այս շտամը աչքի է ընկնում տարածելիության բարձր մանկարդակով, ինչը բերում է նաև հիվանդացության ուրեմն աճի, պետք է հնարավորինս խուսափել ցավոք սրտի տարածաշրջանում գրանցվող նաև հոսպիտալացման մեծ դժվարություններից, ուստի եւս մեկ անգամ հորդորում ենք մեր քաղաքացիներին օր առաջ պատվաստվել, դրանք անվճար են, արդյունավետ են, հասանելի են։ Շնորհակալություն։